Բավականին մեծ տարածություն կա եկեղեցու եւ սահմանային գծի հատվածում։ Իսկ հիմա ձենը ծանոթ է, չասեմ ով է։ Սիրելի հայրենակիցներ, հեսա պարոն Ռուբինյանն էլ ցույց կտամ։ Ես տեսնում եմ ստեղ էկրան։ Այո, շատ ավելի լավ։ Տեսնում եք Ոսկեպարի եկեղեցին եւ սահմանային սյունը։ Սա այն հսկայական հատվածն է, որի մասին խոսվում է, ասվում է եւ ինձ էլ մեղադրվում է, մեղադրանքներ են հնչեցնում, որ ասում եք մանիպուլյացիայի արքան եք եւ ասում եք երեսպաշտության։ Դուք երեսպաշտության մաստեր կլաս եք ցույց տալիս։ Դուք այն իշխանությունն եք, որ հանձնել եք 12 քաղաք, 241 գյուղ, 385 եկեղեցի եւ 60 վանական համալիր։ Այդ մարդը, որը որ ասում են բարձրագույն պետական պաշտոնյաներից մեկն է, ասել է, այո, խնդիր կա այդտեղ։ Ու այդ մի քանի մետր տարածությունը որ կա, որ հիմա դուք ասում եք, դա հենց վտանգում է եւ եկեղեցին, եւ ամբողջ տարածաշրջանը, եւ այդտեղ հարցերը վերջացած չեն։ Եթե դուք չգիտեք, ես հրավիրում եմ ձեզ, ՔՊ ամբողջ ֆրակցիային, մանրամասն դե տեղում ասեմ, եւ ես եկեղեցի դրա համար չեմ ասել, այդ կոնտեքստով չեմ ասել։ Ասեմ 7-րդ դարի եկեղեցու հարակից տարածքը չի կարող լինի ադրբեջանական։